Անգելա Մերկելի սմթավարմա կոնկուրետ մա կանցլերիս պոսը, Սոցիալ դեմոկրատեմիս կանդիդատ ման Մարտին շուլցմա գանասխադարով արջով նպշիկ ամարջոյպի շեմ տխովաշի, իս պոպոլիզմիս ծինա աղմդակի վզոլեպս, ես գանցխադեպա Մարտին շուլցմա բերլինշի Սոցիալ դեմոկրատեմիս կրիլոբազ Եվրոպարլամենտի սկոպիլմա պրեզիդենտմա Եվրոսկեպտիկոսը բիդա Դոնալդ Տրամպիս ռասիստուլի ռիտորիկաս կաակրիտիկա։ Գերմանիաշի սապարլամենտու արչոնըբի սեկտեմբերշի չատարդեպա։ Պարտիազի մեդի եղսրոմ շուլցիս խմծղանելովիտ Սոցիալ դեմոկրատեմի բունդեստագիս արչոնըբշի ծարմադևաս միախծավեն դա ումրավլեսովաս մոյի պովեպեն, հած մատմ թավրովիս պորմիրեմիս Ամդրոյստույս սազոգադոյբրույի ազրիս գամոգ իտխոյբի ծխատքոպենրում Սոցիալ դեմոկրատեմիս ռեյտինգի Քրիստիան դեմոկրատեմիսաս չամո ուվարդեպա, թումսա Մարտին շուլցիս պիրադի ռեյտինգի Անգելա Մերկելիս ռեյտինգս ուկ Պարտի ու խրիլոբազ է սիտկույդ գամոստույսաս Սամուզդա էրդիսլի շուլցբա գամ ու ասխադարում սազոգադոյումի շեզլեմուլդա Սաշուոլո պենև շորիս ու տախմոյովա տխիտի տղեխրմավդեվա։ Ամիս միզեզատ շուլցմա պոպոլիստորի Стилоптен. Ադամիան էբի ռոմլեպից ստիլով են Սանկարա ուկատես ոբիսկեն շեցվալոն, ռոմլեպից Սակութարի ոջախիս ծերեմց գվերջի ուտգանան, մուշավով են կվետնիս Սակատիլ դղոնդա պատիուս սեմ են ծեսեպս, սորը դես ադամիան էբի իմ սախորևեն Արդիս թավջդոմարիս պոսզ է Մարտին շուլցի երթադերթի կանդիդատի իխո դախրիլոբիս դելեգատ տախմեպիս ասի պրոցենտի մի իխո, ամգուարի ռամ ոմիս շեմքոմ գերմանիաշի պիրոլատ մողթա, արդիս լիդերիս պոսզ է շուլցվա իանվարշի գադամգարի Սիգմար Կապրիելի շեցվալա.